Բարի լույս սիրելիներ, լիներ, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը և խաղաղությունը ամենքիդ պահապանին։ Այսօր մեր Սուրբ Եկեղեցին տոնում է Ղուկյանոս Հայրապետի, ով հավատաց Հիսուս Քրիստոսի խաչելությանը, հայր Հոսեփի, Հոսեփ արեմաթացու և Հիսուս Քրիստոսի բարեկամներ Ղազորոսի և նրա երկու քույրերի, Մարթայի և Մարիամի հիշատակությունը։ Ղուկյանոս Հայրապետը այն զինվորականն էր, ով գլխավորեց Հիսուս Քրիստոսի ամբողջ խաչելության գործողությունը։ Նա լսեց Հիսուսի խոսքերը, տեսավ Հիսուսի տառապանքները, և երբ որ Հիսուսին խաչեցին և Հիսուս իր հոգին ավանդեց, և երկիրը շարժվեց, երկրաշարժ եղավ, խավար եղավ, արևը խավարեց, հայտարարեց ասելով, որ իրավան, որ այս մարդը Աստծո որդին էր, հավատաց Հիսուս Քրիստոսին, հետագայում մկրտվելով իր զինվորականների հետ վերադարձան Կապադով կերենց հայրենի քաղաքը Քրիստոս Քարոզել, և այս ամենից բարկացած Պիլատոսը հրամայեց Ղուկյանոսին գլխատել, որովհետև թողել էր զինվորական ծառայությունը, ռոմեական կայսրությանը ծառայելը և դարձել էր Քրիստոսի քարոզիչն ու աղետարանիչը։ Հայր Հոսեփը, որ մենք ասում ենք Աստվածահայր, այն մարդն էր, ով կոչված էր պաշտպանելու Աստվածամորը և մանուկ Հիսուսին։ Նա արդար, ազնիվ, բարի մարդ էր, Սուրբ Գիրքում նրա մասին այսպես ենք լսում, և ասում են, նա նշանված էր Մարիամի հետ, երբ որ իմացավ, որ Մարիամը հղի է, ուզեցավ լրելյան արձակել, որովհետև այն ժամանակ, երբ աղջիկը նշանված էր ու հղի անում էր, նրան պիտի քարկոծելով սպանեին, և քանի որ Հոսեփը արդար էր և չէր ուզում, որ Մարիամին ցավ պատճառեր, ուզեցավ լրելյան արձակել, բայց հրեշտակը երևաց Հոսեփին ասելով, որ Դավթի որդի, մի վախեցիր Մարիամին քեզ մոտ որսնել, որովհետև նրանից ծնվածը Սուրբ Հոգուց է, նրան պիտի ծնի մի որդի, անունը Հիսուս պիտի դնեն, և նա աշխարհի փրկիչը պիտի լինի։ Եվ այդ խոսքից հետո Հոսեփը Մարիամին ասում է, վերցրեց իր մոտ, պահեց, պահպանեց, խնամեց, հալածանքը տեսավ, չարչարանքը տեսավ, փախուստը տեսավ, խնամեց Հիսուսին, դաստիարակեց Հիսուսին, և արդեն Հիսուս սկսում էր հանրային գործունեությունը, հայր Հոսեփ այլևս չկար, մահացած էր։ Եվ այս մարդու մասին շատ քիչ է խոսվել, բայց ամենամեծ առաքինությունը հայց մարդն ասում է, կատարյալ սեր ուներ յուրաքանչյուր մարդու հետ, բարի էր, ազնիվ էր, արդար էր, և այդ արդարությամբ իր ամբողջ կյանքը ապրեց, և իրավամբ էլ նաև մեծ առաքինություն էր մեկնի խնամքը վերցնել, որ գիտեր բամբասանք կա, խոսակցություն կա, որ այս կինը կարող է անառակությամբ հղիացած լինել, բայց նա պատվով տարավ այս բոլոր հարացանքները, քանի որ հավատացել էր Աստծո խոսքին և վստահել էր Աստծուն։ Հոսեփ արեմաթացուն մենք տեսնում ենք ավետարաններում, երբ Հիսուսին խաչեցին, քաջություն ու համարձակություն ունեցավ մտնելու Պիլատոսի մոտ և խնդրելու Հիսուսի մարմինը։ Թեև ասում է, որ նա ծածուկ էր աշակերտում Հիսուս Քրիստոսին և ակնկալություն ուներ երկնքի արքայության, բայց տեսնում ենք, որ քաջություն համարձակություն ունեցավ մտնելու Հիսուսի մարմինը խնդրելու, այսինքն բացահայտեց իր Քրիստոսի հետևորդ լինելը։ Եվ Պիլատոսը հանձնեց նրան, և նա մի գերեզման գնեց, թանկարժեք կտավներով փաթաթեց Հիսուսին և դրեց գերեզմանի մեջ։ Եվ հետագայում Հոսեփ արեմաթացին գնաց ավետարանել, ասում են, որ հասել է մինչև Անգլիա։ Եվ այսօր Երուսաղեմ ունենք, կտեսնեք, որ Հիսուս Քրիստոսի գերեզմանից մի փոքր այն կողմ մի ուրիշ գերեզման կա, որ համարվում է Հոսեփ արեմաթացու գերեզմանը։ Ղազարոսը և Մարթան, Մարիամը Հիսուսի բարեկամներն են։ Հիսուս շատ հաճախ էր նրանց տանը լինում, գիշերում կամ գնում էր այնտեղ ճաշելու, և այս երեքը շատ հավատարիմ էին։ Ղազարոսի մասին տեսել ենք ավետարանում, որ թե ինչպես հիվանդացավ, մահացավ, թաղվեց և 4 օրվա մեռել էր, երբ Հիսուս նրան հարություն տվեց։ Իսկ Մարթան ու Մարիամը շատ բարեպաշտ աղջիկներ են, ովքեր միշտ ընկդրում են Հիսուսի խոսքերը և մեկ գործնական ու տեսական քրիստոնյաներ էին հավատարիմ Աստծո խոսքին ու Աստծուն։ Հետագայում Ղազարոսը ձեռնադրվեց եպիսկոպոս և իր քույրերի հետ գնացին Կիպրոս, որտեղ նա դարձավ Կիպրոսի առաջին եպիսկոպոսը, այնտեղ էլ նա հատակվեցին Հեթանոսների կողմից։ Այս սրբերը և սրբուհիները անմիջական ներկայություն ունեցել Հիսուսի կյանքի մեջ, ամեն մեկ իր օրինակով, ամեն մեկը իր գործելաոճով ցույց է տվել, թե քրիստոնյան ինչպես պետք է հավատա Հիսուս Քրիստոսին կամ ինչպես պետք է քո հավատքը գործի դնես։ Օրինակ Հոսեփ արեմաթացին չվախեցավ իր արդարությամբ, քաջությամբ, համարձակությամբ մտնել կառավարչի մոտ և ասել, որ խնդրում եմ տուր ինձ Հիսուս Քրիստոսի մարմինը։ Հայր Հոսեփը ամբողջ կյանքում վտանգների ենթարկվելով, փորձությունների, հալածանքի, նույնիսկ մահվան դեմ հանդիման երբեք չվախեցավ իր հավատարմությունը, թե իր զավակն էր համարվում, բայց նաև հավատում էր, այդ զավակը իր Աստվածն է և իր Աստծո համար ամեն բանի դիմացավ ու համբերեց։ Ղուկյանոսը, որ Հեթանոս էր, ռոմեական զինվորական, բարձր պաշտոնյա, չամանչեց հայտարելու, որ
Արդարև Հիսուսը Աստծո որդին էր, մկրտվեց, քրիստոնյա դարձավ եւ հանուն Հիսուսին նահատակվեց։ Ձեզ համար իմ մի փոքրիկ հատված պիտի ընթերցեմ Պողոս Արաքյալի Տիմոթեոս աշակերտին ուղարկված առաջին նամակից, որպեսզի տեսնենք, թե ինչքան կարևոր է, երբ մարդը դարձի է գալիս, շնորհակալություն, գողություն ունենա եւ հասկանա, որ ամեն բան, ինչ որ ինքը պիտի անի, Աստծո փառքի համար է։ Ընթերցենք այդ փոքրիկ հատվածը առաջին գլխից։ Շնորհակալություն նրան, որ զորացրեց ինձ մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որը վստահելի համարեց ինձ այս սպասավորությանը կարգելու։ Ինձ, որ նախապես հայոյիչ էի, հալածիչ եւ անարգող, բայց ես ողորմություն գտա, որովհետեւ այդ բանն անում էի անգիտության եւ անհնազանդության մեջ գտնվելով։ Եվ մեր Տիրոջ Շնորը շատացավ ինձ համար այն հավատով եւ սիրով, որը ի Քրիստոս Հիսուս։ Վստահելի եւ ամենայն ընդունելության արժանի այն խոսքը, թե Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ փրկելու մեղավորներին, որոնց գլուխը ես եմ։ Եվ ողորմություն գտա նրա համար, որ Հիսուս Քրիստոս նախին մեջ ցույց տվեց իր ամբողջ համբերությունը, որպես օրինակ նրանց, որ պիտի հավատան իրեն հավիտենական կյանքի համար։ Նաև հավիտենական Թագավորին, որ անեղծ ու աներևույթ է, միակ Աստծուն, փառք եւ պատիվ հավիդյանս հավիտենից։ Ամեն։ Տեսնում եք, սիրելիներ, իսկ Պողոս Արաքելը նախ շնորհակալություն է հայտնում, որ ինքը ամենամեղավորն էր, մեղավորների մեջ առաջինն է, բայց խոսում է Հիսուս Քրիստոսի համբերության մասին, որ հալածիչ էի, հայոյող էի, անարգող էի, Հիսուս ինչ համբերություն ցուցաբերեց, որպեսզի փրկի, եւ ասում է, նույնպես յուրաքանչյուր մարդու հանդեպ Հիսուս այդ համբերությունը պիտի ունենա, որովհետեւ նպատակը մեկն է, որպեսզի յուրաքանչյուր մարդ արժանանա հավիտենական կյանքին։ Մենք էլ մի ժամանակ, եթե հայոյող, հալածիչ, անարգող չէինք, կռվարար էինք, ոխակալ էինք, ստախոս էինք, շնացող էինք, ոխակալ էինք, կաշառք տվող էինք, անարգող էինք, ամեն բան կարող էր մեր կյանքի մեջ լինել, եւ ամեն մեկս յուրաքանչյուր, որ մենք մեր հոգու ներսը մտնենք եւ հոգու հայելիով նայենք մեզ, մենք բազում թերություններ կգտնենք, բայց գողություն Աստծուն, որ Քրիստոսին ճանաչելով մենք փոխել ենք այդ ամենը, որովհետեւ մենք էլ շատ հաճախ ինչ մենք մեղք որ գործել ենք, անգիտակցաբար են կարել, չենք հասկացուր այս ամենը մեղք է Աստծո հանդեպ, որովհետև մարդու հանդեպ յուրաքանչյուր մեղք Հիսուսն է իրեն վերագրում։ Եթե մենք այսպես գիտակցենք, որ մեր ամեն խոսքը, բառը, գործը, որ մեր դիմացի մարդու հանդեպ անում ենք, նաև Քրիստոսի դեմ է, մենք շատ շուտ կհրաժարվենք այդ ամենից։ Բայց շատ հաճախ մենք կուրացած լինելով մեր անձնական վրեժի, ողակալության, թշնամության մեջ, մենք չենք էլ հասկանում, որ այդ ամենով մենք տիրոջն ենք ցավեցնում։ Դրա համար Պողոս Արաքյալն ասում է, ինչպես որ Տերը առաջին մեղավորը ես էի համբերություն ցուցաբերեց, այդ համբերությունը յուրաքանչյուր մեկի համար է ցուցաբերված։ Ուրեմն մենք չհուսահատվենք, չվախենանք, որովհետև Տիրոջ կեցվածք այսօր համբերությունն է, որովհետև Տերը ուզում է, որ ամեն մարդ, ինչքան որ ինքը մեղավոր լինի, զղջում ունենա, ապաշխարություն ունենա եւ արժանանա հավիտենական